Եվ այսպես ուշադրություն Լեռնային Ղարաբաղը այժմ գտնվում է օդից կախված վիճակում, շատ հրատապ տեղեկատվություն, որը նաև հետաքրքիր է ամբողջ հայ ժողովրդին, դիտեք մինչև վերջ։ Հայաստանի ղեկավարությունը Պրահայում վերջին հանդիպման ընթացքում Մակրոնի, Ալիևի, Փաշինյանի և Շարլ Միշելի մասնակցությամբ այս քառակողմ հանդիպմանը արձանագրեց հետևյալը, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Հետևաբար, ինչպես ենք մենք պատկերացնում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, որտեղից է սկսում Ադրբեջան պետությունը, որտեղ վերջանում։ Ադրբեջանը ինքը Հայաստանի քարտեզը ճանաչեց, բայց Հայաստանն էլ ճանաչելով Ադրբեջանի քարտեզը, արդյոք ճանաչել է Լեռնային Ղարաբաղը որպես Ադրբեջանի մաս, սա չի հայտարարվում։ Բայց ըստ էության դա այդպես է։ Լեռնային Ղարաբաղը ճանաչվել է որպես Ադրբեջանի մաս, որովհետև հակառակ պարագայում նման փոխադարձ տարածքների ճանաչում տեղի չէր կարող ունենալ։ Ինչ է անելու Ղարաբաղի ժողովուրդը, այսինքն Ղարաբաղի ժողովուրդը ասում է հետևյալը. մենք սովետական միությունից դուրս ենք եկել, մենք եղել ենք անկախ և չենք կարող լինել Ադրբեջանի մաս։ Մենք պետք է լինենք անկախ կամ միանանք Ռուսաստանի Դաշնության, ինչպես եղել է նախկինում։ Եվ հիմա իրենք սկսել են պրոցես, որ հանձնվում ենք Ռուսաստանի Դաշնության, ուզում ենք մտնել Ռուսաստանի Դաշնության կազմի մեջ, կեցե Պուտինը և նմանատիպ այլ հայտարարություններ։ Մի խոսքով իրենք իրենց անվտանգության առումով մտահոգություն ունեն և ցանկանում են Ռուսաստանի Դաշնությանը միանալուն նպաստող քայլեր իրականացնել։ Սա հնարավոր է, թե հնարավոր չէ։ Իրականում հնարավոր չէ։ Իրականում հնարավոր չէ, որովհետև Ադրբեջանը Ռուսաստանի հետ կունենա պրոբլեմներ, և Ադրբեջանը կսկսի արդեն Ռուսաստանին դիտարկել որպես իր թշնամի նոր ձեռք բերված։ Ռուսաստանի համար իհարկե շահութաբեր կլինի ստանալ ևս մեկ տարածք, կբերի զորքերը, կտեղակայի, կսարքի Լեռնային Ղարաբաղը ռազմաբազա պետություններին վախեցնելու համար, ավել ռազմաբազան որևէ ձև վնաս չի կարող պատճառել Ռուսաստանի, այն էլ գտնվում է Հայաստանի, Ադրբեջանի, Թուրքիայի, Իրանի մեջ տեղում, սա մեծ հնարավորություն է Ռուսաստանի համար, այդ դիրքը շատ կարևոր է, և հնարավոր է Ռուսաստանը ինչ-որ ցանկություններ ունենա Ղարաբաղցիներին տեր կանգնելու, բայց օրենքով ֆիզիկապես դա ուղղակի անհնարին է, բայց կան տարբերակներ, որոնք դա դարձնում են իրատեսական, այսինքն տարբերակներից մեկը նախենա, որ Ղարաբաղի ժողովուրդը չունի անվտանգություն և նրանց անվտանգության միակ երաշխավորը ռուս խաղաղապահն է, փաստացի Ռուսաստանի Դաշնությունն է, և Ղարաբաղի ժողովուրդը ևս չի ունենա անվտանգություն, երբ ռուսները իրենց ժամկետը ավարտեն և հեռանան այդ տեղից, այսինքն իրենք չեն հեռանալու, որովհետև դեռևս կայուն խաղաղություն չի ձևավորվել, և Ղարաբաղի ժողովրդի անվտանգությունը մնալու է դեռևս վտանգի տակ, և վտանգի տակ չթողնելու նպատակով Ռուսաստանը Հայաստանին ու Ադրբեջանին ասելու է՝ եկեք ստորագրեք ևս մեկ պայմանագիր, որ մեր ժամկետը երկարաձգում ենք, Ադրբեջանը դեմ կլինի, հնարավոր է նույնիսկ այդ ժամանակ Հայաստանին չհարցնեն, որովհետև հիմա Հայաստանը Ղարաբաղի հետ կապ չունի ցավոք սրտի։ Ինչու՞։ Որովհետև Հայաստանը չի կարող խոսել Ղարաբաղի ժողովրդի անունից, Ղարաբաղի ժողովուրդ ինքնա որոշելու, և ինքն էլ որոշել է, որ մտնում են Ռուսաստանի Դաշնության կազմի մեջ, որպեսզի խաղաղ ապրեն։ Ինքը ունի տարբերակներ, այո, կամ պետք է մտնի Ադրբեջանի կազմի մեջ, որը բացառվում է, որովհետև հայ մարդը չի կարող ապրել Ադրբեջանցու տիրապետության տակ Ադրբեջանի դրոշի ներքո, Ռուսաստանի Դաշնության կազմ մտնելը որպես իրատեսական հնարավորություն բավականին ճիշտ քայլ կլինի։ Եվ այսպես ուշադրություն հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակի մասին։ Ըստ պաշտպանության նախարարության պարբերաբար թարմացվող տեղեկատվությունների, այսօր հանգիստ է, վաղը անհանգիստ է, մյուս օրը կարող է լինի հանգիստ։ Այսինքն Ադրբեջանը փորձում է ինչ-որ բան ուզում ինքը անի, բայց չի ստացվում, ինչ-որ տեղ ինքը թերացել է, փորձում է կրկին փորձի, բայց էլի թերանում է, կանգնում է, որպեսզի հասկանա, թե ինչի վրա թերացավ, որպեսզի հաջորդ փորձին թերությունը վերացած լինի։ Ադրբեջանը փորձում է, և այդ փորձի արդյունքում շատ խիստ
պրոբլեմներ են առաջանում մեր սահմանին անվտանգային տեսանկյունից։ Պաշտպանության նախարարությունը ինքը ասում է հետևյալը. հայկական զինված ուժերի հատուկ գործողությունների ընթացքում լրացվել են ադրբեջանական կրակոցները, այսինքն մենք հասել ենք նրան, որ ադրբեջանական կրակոցները մեր ձեռքով մենք լրացրել ենք, դա շատ կարևոր է եւ դա միանշանակ գովերի փաստ է, որ Հայաստանի Հանրապետության բանակը ինքը իր ձեռով իր խնդիրները լուծեց, այսինքն ոչ ՄԱԿ, ոչ Ամերիկա, ոչ Ռուսաստան։ Այսպես էլ կլինի, եթե մենք ունենանք հակաօդային պաշտպանություն։ Մենք չենք դիմելու ոչ մեկին։ Մենք դիմելու ենք մեզ, կմիացնենք հակաօդային պաշտպանությունը, զորքին կտանք հրահանգներ, պաշտպանողական եւ հակահարձակման, ու մենք էլ պրոբլեմ չենք ունենալու։ Մեր թշնամին վախենալու է մեզանից, եւ մեր թշնամին հասկանալու է նաեւ հետեւյալը, որ ինքը կունենա լուրջ խնդիրներ, եթե որոշի իր բախտը փորձել, եւ ինքը իր բախտը երբեք այլևս չի փորձի։ Հիմա ինքը ինչ որ էքսպերիմենտների մեջ է, ինչ որտեղ նոր բաներ է փորձում, որովհետեւ այն հին գործելավորը հասկանում ենք, որ չի աշխատում։ Միակ պրոբլեմը հակաօդային պաշտպանության խնդիրն է, որ լուծվի, մենք էլ պրոբլեմ չենք ունենալու։ Ադրբեջան իրեն ոչինչ չի ներկայացրել եւ երբեք էլ ոչինչ չի ներկայացնելու։ 80-90-ականներին այդ հայկական բանակը չէր, որ ադրբեջանական բանակին ուղարկեց գրողի ծոցը, արձանագրելով Լեռնային Ղարաբաղում մեծ հաղթանակ, եւ Հայաստանի բանակի գործողությունները շատ ճշտ գրիտ են եղել վերջին օրերին։ Հայաստանի բանակը կարողանում է իր առջև դրված խնդիրները լիարժեք կատարել։ Երկրում իրավիճակ փոխվեց հենց բանակի առումով։ Հնարավոր է 20 թվականին Հայաստանում չէին տիրապետում Ղարաբաղի իրավիճակին, դրա համար ստացվեց ամենասարսափելին։ Մենք կորցրեցինք վերահսկողությունը մարտի դաշտում ու ամեն ինչ ուղարկեցինք գրողի ծոցը։ Թե ինչու, ինչպես ստացվեց այնտեղ Արայիկ Հարությունյանն էր, եւ Արայիկ Հարությունյանը հնարավոր է չէր տիրապետում իրավիճակին, չէր կարողանում ճշտ գրիտ զեկուցել Հայաստանի իշխանություններին։ Իրենք չէին կարողանում Ղարաբաղում հաստատել իրենց կայուն ղեկավարությունը, եւ դրա պատճառով էլ իրենք այսօր ստացվեց, որ Ղարաբաղը ինչ-ինչ սխալների պատճառով կրեց ամենասարսափելի պարտությունը։ Իհարկե Ղարաբաղում այնպես չէր, որ այս Հայաստանով կարելի էր դարավոր Ղարաբաղ պահել։ Ցավոք սրտի դա այդպես չէ։ Եվ մենք չենք կարող մեզ խափել, ասել, որ մենք կկարողանայինք, մենք պետք է անենք, մենք պետք է անենք, այո, բայց մենք չենք կարողանալու։ Մենք կկարողանայինք այն դեպքում, երբ մենք կունենայինք ձերք բերած լավագույն բարեկամներին, դաշնակիցներին, ու նրանց հետ միասին կկարողանայինք պահել մեր երկիրը։ Նրանք կօգնեին մեզ այդ հարցում, եւ Հայաստանում կլիներ նաեւ խաղաղություն երկրի ներսում։ Ներքին խաղաղության մասն է խոսքը։ Երկիրը քանդել փորձում են շատերը, շատ կազմակերպություններ արտաքին աշխարհից սնուցվող, ներսում ինչ-որ մարդիկ, ինչ-որ բաների